Օրերս 6-րդ գումարման ազգային ժողովի առաջին նիստում Սերժ Սարգսյանը 1.5 ժամանոց ելույթ ունեցավ, որտեղ տարբեր խնդիրների անդրադարձավ եւ հատկապես տնտեսական ցուցանիշների աղքատության վերացման ու նաեւ ընդհանրապես ժողովրդագրական խնդիրներին, թե դրանք ինչ տեսք կունենան օրինակ 2040 թվականին։ Հենց այս հանգամանքն էլ, այս թվերն էլ շատերի մոտ քննարկման եւ վերլուծությունների առիթ տվեցին։ Ձեր կազմակերպությունը նույնպես հետամուտ է եղել, փորձել խորանալ այս թվերի ճշգրտության մեջ եւ փաստորեն տեսել է թե ինչքան անհամապատասխանություն կա ընդհանրապես այդ ցուցանիշների մեջ առհասարակ ինչու էր պետք այս հայտարարությունն այլ Տեսեք ես ելույթին իրականում այդքան լուրջ չեմ վերաբերվում որովհետեւ սկսած այն բարձ թվամանական սխալներ թվամանական հակասություններից որ կային ելույթում նույն տնտեսական աճի մասով օրինակ ինքը ասում է որ պետքա 40 թվականին մեր հնան լինի 60 միլիարդ միաժամանակ ասում է որ պետքա ապահովի 5% աճ Բայց պարզ թվաբանությունը վկայում է, որ 40 թվին 60 միլիարդ հնա ունենալու համար պետք է տարեկան միջին աճը լինի 7.5%, Սա պարզ թվաբանության շրջանակներում։ Ինչ վերաբերվում է ավելի խորը, տեսեք նույն արտագաղթի մասով, Հայաստանից տարեկան անդառնալիորեն միջինում մոտ 50,000 մարդ դուրս է գալիս եւ չի վերադառնում։ Այսինքն մտնողների եւ դուրս եկողների տարբերությունը մոտ 50,000 մարդ է։ Եվ դա տարեց տարի պահպանվում է այդ տենդենսը անգամ աճման միտում ունի։ Որպիսի միջև 40 թվական մեր բնակչություն դառնա 4 միլիոն, ինչպես Սերժ Սարգսյանն է ասում, պետք է տարեկան ոչ թե 50,000 մարդ դուրս գա երկրից, պետք է տարեկան 50-60,000 մարդ առնվազն գա երկիր, Իսկ նման նախադրյալներ նման բանի, չգիտեմ, այդ պետքա կամ արևմուտքը Ռուսաստանի հետ միջուկային պատերազմ սկսեն, որոնտեղ նենց դժոխք սկսի որ գան ստեղ, կամ Հայաստանը ինչ որ հրաշքով դառնա Շվեյցարիա, բայց այդ հրաշքի նախադրյալները ցավոք չենք տեսնում, Ամեն դեպքում նման ներգաղթի նախադրյալներ այս պահին չկան, չեն երևում, մարդիկ շարունակում են արտագաղթել, այս տարի արդեն մոտ 15,000 մարդ անդառնալիորեն, այսինքն դուրս եկածների թիվը 15,000-ով ավելի շատ է, քան Հայաստան մտածների թիվը, այսինքն այդ արտագաղթը շարունակվում է։ Ինչ վերաբերվում է տնտեսական աճին, օրինակ նույն IMF-ի կանխատեսումներով, այլ հեղինակավոր կանխատեսումներով, ունի առաջիկա տարիներին ոչ մեկ իհարկե 25 տարվա կանխատեսում չի անի, բայց առաջիկա տարիներին Հայաստանում տնտեսական աճը զգալիորեն ավելի քիչ է լինելու, քան Սերժ Սարգսյանի ասած 5 կամ այդ 40 թվի դրած պլան կան 60 միլիարդ դոլար հնայի ապահովելու համար անհրաժեշտ 7.5% տնտեսական աճ, այսինքն շատ ավելի քիչ է իրականում լինելու առաջիկա թվականներին տնտեսական աճը։ Ինչ վերաբերվում է աղքատության հաղթահարման, տարեց տարի գոյություն այսպես կոչված գրինի գործակից, որը ցույց է տալի, թե ինչքան բևեռացված է հասարակության սոցիալական վիճակը, այսինքն հասարակության ունեցվածքը ընդհանուր առմամբ ինչքան բևեռացված է։ Ու տարեց տարի Հայաստանում ավելի բևեռացված է դառնում։ Հարուստները ավելի են հարստանում, կոպիտ ասած, միջինի համեմատ։ Աղքատները ավելի են աղքատանում։ Եվ դա տարեց տարի այդ բևեռվածությունը ավելի է սրվում։ Ու այս պայմաններում խոսել աղքատության նվազման մասին եւս մի քիչ այդքան էլ լուրջ չի, առավելևս որ տնտեսական աճն էլ շատ մեծ չի։ Հայաստանում աղքատների, ծայրահեղ աղքատների թիվը այնքան մեծ է եւ իրականում այդ աղքատության եւ ծայրահեղ աղքատության չափանիշը այնքան ցածր է, որ ինքնին հարցականի տակ է։ Արդյոք չգիտեմ 40 քանի հազար դրամ ստացողը կամ 50,000 դրամ ստացողը ծայրահեղ աղքատ չի, փաստացի ծայրահեղ աղքատ է։ Թող փորձեն ազգային ժողովի այդ նիստին ներկա ցանկացած անձը գործադիրից օրենսդիր ամսական 50,000 դրամով տեսնեմ ինչ կանեն։ Իրանց համար դա մեկ ընդմիջման գումար է, իրենցից ոմանց համար իհարկե ոչ բոլորի։ Իսկ ոմանց համար դա մի ամսվա ապրելու ծախս։ Սա է բևեռվածության մասին խոսում եւ այս բևեռվածությունը այս գրինի գործակից ինքը տարեց տարի ավելի է վատթարանում։ Ի վերջո նրանք ովքեր գրել են այս ելույթը գոնե մոտավոր հաշվարկներ չեն արել թե ինչ պատկեր կլինի 40 թվականին թե բնավել հետաքրքիր չէ ինչ կլինի 40 թվականին որովհետեւ մեզանից հետո ինչ որ լինի այլևս պատասխանատվությունը մենք չենք։
Անկամ հարցը նրանում չի մեզանից հետո թե մեր օրոք, որովհետև իրականում, այսինքն իշխանությունների տեսանկյունից, որովհետև իրականում շատ են եղել խոստումներ, որոնք իշխանությունները տվել են եւ չեն կատարել։ Այդպիսի խոստումների մի հոծ բազմություն կա, որոնց մի մասը նաեւ բացահայտել ենք, բայց տեսեք, երբ որ 60-ական թվականներին Նիկիտա Խրուշչովը խոստանում էր, որ 80 թվին կունենան կոմունիզմ, իսկ 80 թվին կոմունիզմի փոխարեն ունեցան ընդամենը օլիմպիադա, որը բոյկոտեց աշխարհի մի զգալի մասը, հա? Ով էր ասում, բա ինչի էր Խրուշչովը մեզ խոստանում կոմունիզմ։ Հիմա այստեղ ինչ կունենանք մենք իրականում 40 թվին, ով է 40 թվին հիշելու, թե 17 թվին Սերժ Սարգսյանը ինչ է խոստացել։ Սա ընդամենը ինչ որ sense ելույթ է, որը նույնիսկ պոպուլիզմ անվանելը դժվար կլինի, որտեվ պոպուլիզմ էլ չի իրականում մարդիկ լուրջ չեն վերաբերում, մարդիկ տեսնում են, հա, մարդիկ ամեն օր դուրս են գալիս փողոց եւ տեսնում են իրականությունը։ Ու այդ ճակերտավոր ասած հայլուրի Հայաստանը մարդիկ դրան լուրջ չեն վերաբերում իմ կարծիքով։ Բայց Սերժ Սարգսյանի ելույթում կային նաեւ այլ մեսեջներ, որոնք մի քիչ մտահոգիչ էին, մի քիչ միգուցե վտանգավոր։ Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորումը։ Ոչ միայն, նաև օրինակ ինքը իրավապահներին անվանեց իրավապաշտպան։ Դա մեր կարծիքով բավական մտահոգիչ է, որովհետև իրավապահն ու իրավապաշտպանը դրանք շատ տարբեր գործառույթներով անձինք են, հիմա չեմ ուզում խորանալ մանրամասների մեջ, բայց իրավապահը մոտավորապես դա այն մարդն է, ով պաշտպանում է օրենքը։ Իրավապաշտպանը դա այն մարդն է, ով պաշտպանում է իրավապահներից տուժած անձանց, այսինքն այն մարդկանց, ում իրավունքներ իրավապահները խախտել են, այսինքն իրավապահներից է պաշտպանում։ Եթե մի քիչ կոպիտ մոտավորություն իրականացնենք, ու հաշվի առնելով, որ Հայաստանում իրավապաշտպանները սիրված չեն իշխանությունների կողմից, սա վտանգավոր միգուցե տենդենս է իրավապաշտպաններին դերը հասարակության մեջ մի քիչ լղոզելու։ Կարծում եք սա միտումնավոր մշակած պլան է։ Կամ միտումնավոր մշակած է, կամ Սերժ Սարգսյանն ու իր սպիչրայթերները ընդհանրապես գաղափար չունեն, ինչով է տարբերում իրավապահը իրավապաշտպանից, ինչը ավելի մեծ խայտառակություն է իրականում, եթե իրենք տեղյակ չեն։ Իրավապաշտպանների ինստիտուտը Հայաստանում ինչպես է գործում։ Չէ, Հայաստանում իրավապաշտպան կազմակերպությունները բավական նորմալ գործում են։ Ես քանի որ մենք էլ ենք այդ դաշտում մի քիչ ինքնագնահատական չեմ սիրում տալ, թե մենք իրավապաշտպան չենք, ամեն դեպքում բոլոր քաղաքացիները, ում իրավունքները ոտնահարվում են ոստիկանության կողմից, առհասարակ պետության կողմից, այդ քաղաքացիները կարողանում են աջակցություն ստանալ, երբ որ ուզում են։ Հաճախ քաղաքացիները ցավոք սրտի իրենք չեն ուզում այդ աջակցությունը ստանալ, ինչ-ինչ պատճառներով, բայց երբ որ ուզում են, քաղաքասարակության ռեսուրսը հիմնականում բավարարում է այդ մարդկանց աջակցություն ցուցաբերելու համար։ Խնդիրներ են առաջանում, երբ որ այդ անձանց թիվը կտրուկ աճում է։ Օրինակ, երբ որ ոստիկանությունը մի օրում 230 հոգու է բերմանի ենթարկում խփելով բոլոր ռեկորդները վերջին տարիների, իհարկե իրավապաշտպան համակարգը սկսում է, այսինքն իրավապաշտպան հասարակությունը չի հասցնում, որտեվ մի օրում 200 հոգու պաշտպանելը դա մի քիչ հնարավորություններից վեր է, բայց առհասարակ երկարաժամկետ կտրվածքով ընդհանուր առմամբ ֆունկցիաները կատարում է քաղաքասարակությունը այս մասով բավական էֆեկտիվորեն։ Սերժ Սարգսյանը նաև խորհրդարանական համակարգի անցած Հայաստանի վրա շեշտադրում կատարեց եւ նաև այն падգամավորների, ովքեր այսօր ազգային ժողովում են եւ շեշտեց, որ այսուհետ նրանք են այդ պատասխանատվության կրողները։ Կարծում եք սրանք զուտ հայտարարություններ են։ Խորհրդային միությունն էլ էր խորհրդարանական պետություն։ Ես ձեզ հիշեցնեմ, հա։ Դա չի նշանակում, որ խորհրդային միությունում կա ժողովրդավարություն։ Նույն հանձնաժողովների, նախագաների եւ պարլամենտի նախագահի ու երկու փոխնախագահների պաշտոնների մասին խոսելուց, թե ում են այդ պաշտոնները տալու, այդ պաշտոնները քննարկվել են հանրապետական կուսակցության ղեկավար մարմինների նիստերում եւ հանրապետական կուսակցության խոսնակը ասել է, որ բոլոր տեխնացուները, անխտիր բոլոր տեխնացուները նախագահի առաջարկած տեխնացուներն են։ Այսինքն նախագահան ում առաջարկեց պարլամենտի խոսնակ, փոխխոսնակներ, հանձնաժողովների նախագահներ, բոլորը հավանություն ստացան ուրեմն
Հանրապետական կուսակցության ղեկավար մարմնում, հետո բոլորին ենթադրում եմ, որ համարյա միաձայն կողմ քվեարկեց հանրապետական կուսակցությունը եւ պարլամենտը անցկացրեց։ Այսինքն Սերժ Սարգսյանը ում որ ասեց, այդ մարդիկ զբաղեցրեցին պաշտոնները։ Սերժ Սարգսյանի որոշումներին որևիցե մեկը ազգային ժողովի падգամավորներից դեմ չգնաց, չասեց, չէ, միգուցե ոչ թե այս մարդուն, այլ միգուցե այն մարդուն, կամ ես այս մարդուն դեմ եմ, չի պարլամենտարիզմ, լուրջ չի։ Այստեղ պարլամենտարիզմը ավելի շատ չի, քան սովետական միությունում կամ գոնե սոցիալիստական Լեհաստանում, հա։ Սովետական միության տարբերություններն ուներ, որ մի կուսակցություն կար, այստեղ կա մի իշխող կուսակցություն եւ այլ կուսակցություններ, որոնց թույլ են տալիս ներկայացված լինել պարլամենտում եւ պարլամենտում զուտ խոսալու մակարդակով այլախոհություն ցուցաբերել, հա։ Սա ավելի շատ նման է Լեհաստանի միջև 80-ականների Լեհաստանին, հա, երբ կար իհարկե մի քանի կուսակցություն, բայց կար հիմնական իշխող կուսակցություններ եւ այդ կուսակցությունները ամեն ինչ որոշումները միանձին են։ Նույնը կլինի պատկերը նկատի ունեմ, երբ այլևս ի պաշտոնեն այդ լիազորությունները չի ներա։ Ես որևիցե հույս չունեմ, որ տեսանելի ապագայում ցավոք սրտի Հայաստանում կլինեն ժողովրդավարեցման process-ներ, որովհետեւ վերջին տարիներին են process-ներն ու տենդենսները, որոնք մենք դիտարկում ենք, ամբողջությամբ հակառակ ուղղությամբ են։ Ոչ միայն մենք, ոչ միայն Հայաստանում իրավիճակը մոնիտորինգ անող կազմակերպություններս, այլ նաև միջազգային հանրությունը իդեմս Freedom House-ի, իդեմս Economist Intelligence Union-ի փաստում են, որ Հայաստանում ժողովրդավարության ցուցանիշը տարեց տարի սղաճ է ապրում։ Եվ նախադրյալներ չենք տեսնում, որ ինչ որ մի պահի, ինչ որ կախարդական փայտիկով ինչ որ բան պետք է փոխվի, հա։ Միգուցե ասել են, որ կախարդական փայտիկ չունեն։ Միգուցե ինչ որ իրավիճակ փոխվեր ընտրությունների ժամանակ, բայց դա տեղի չունեցավ եւ ակնկալել, որ այդ սահմանադրական անցման ժամանակ 18 թվականի ապրիլին ինչ որ էական փոփոխություն կլինի, ճիշտ ասած մի քիչ միամիտավարի կլինի։ Նկատի ունեք ընտրությունների միջոցով իշխանություն փոխելու հնարավորությունը չեղավ, թե օրենքի տառին համապատասխան ընտրություններ անցկացնելու հնարավորություն չունի։ Խոսքը ոչ միայն ընտրությունների մասին է, առհասարակ ժողովրդավարական process-ների, հա։ Սրանից 14 թվականին ոստիկանությունը խաղաղ հավաքներից մոտ 50-60 ցուցարար էր բերման ենթարկել։ 15 թվականին այդ թիվը հասավ համարյա 400-ի։ 16 թվական ու կիրառվեց արդեն հատուկ միջոց խաղաղ ցուցարարների նկատմամբ ջրանետ։ 16 թվականին խաղաղ ցուցարարների նկատմամբ ուրեմն համարյա 1000 խաղաղ ցուցարար բերման ենթարկվեց եւ խաղաղ ցուցարարների նկատմամբ կիրառվեցին հատուկ միջոցներ, արդյունքաբեր գազ, լուսաձայնային նռնակներ եւ այլն եւ այլն։ Այսինքն խաղաղ ցույցերի նկատմամբ ուրեմն իշխանությունների ռեակցիան, ապօրինի ռեակցիան անհամաչափ ուժի կիրառումը տարեց տարի աճում է, լրագրողների նկատմամբ մամուլի ազատության գործակիցն է Հայաստանում տարեց տարի վատթարանում, հա, չգիտեմ, Շիրակի մարզում կար գոնե հեռարձակում ունեցող Գալա հեռուստաընկերություն, որը հիմա ըստ էության եթեր չունի, որտեղ մնացել է անալոգային տիրույթում եւ ոչ միայն Գալայի մասնախոսքը, դա նաեւ այլ մարզային հեռուստաընկերություններ, շատ տասնյակ մարզային հեռուստաընկերություններ եթերից փաստացի զրկվեցին, որտեղ մնացին անալոգային դաշտում։ Լրագրողների նկատմամբ կիրառվող բռնությունները, եթե 15 թվականին 14 թվականին կարծեմ ընդամենը մի լրագրողի նկատմամբ էր բռնություն կիրառվել, թե հիշողությունս չի դավաճան, 15 թվականին այդ թիվը աճեց, 16 թվականին ոստիկանները արդեն գնում հետապնդում բռնում էին, հա, Երևանի տարածքում լրագրողներին եւ բռնությունների ենթարկում, հետապնդում էին լրագրողներին։ Այսինքն սա ցավոք սրտի տենդենս է, որը դեռևս նախադրյալները չկան, որ հակառակ ուղղությամբ գնա։ Առհասարակ եկեք արձանագրենք, որ եթե մինչև 13 թվականը Հայաստանը գնում էր եվրոինտեգրացիայի ճանապարհով ու խնդիր ուներ քիչ թե շատ համահունչ լիներ եվրոպական արժեքներին, հա, գոնե ցույց տար, որ եվրոպական արժեքներին համահունչ է, բայց հիմա Հայաստանը ինտենսիվորեն 7 մղոնանոց քայլերով եվրասիական ինտեգրացիայի ճանապարհն է բռնում, իսկ Եվրասիական միության հիմնադիր 3 երկրներում 99 թվականից հետո փաստացի ղեկավար չի փոխվել։
հա Ղազախստանում 89 թվականից նույն անձն է իշխանության ինչու պետք է Հայաստանում իշխանապողություն լինի Հայաստանն էլ հիմա ինտեգրվում է նաև ժողովրդավարության մակարդակի առումով ինտեգրվում է նաև խոսքի ազատության մակարդակի առումով հա Հասարակությունը ինչպես է արձագանքում այս իրավիճակին Հասարակությունը ցավոք սրտի հասարակությունը արձագանքում է ՊՊԾ գնի գրավմամբ Այդ հասարակության արձագանքն է այս ամբողջ տենդենցիային ու քանի որ տենդենցիան չի փոխվել ու ընտրությունների նկատմամբ ապաթիան ցավոք սրտի մեծացել է իսկ մենք դա ստիպված ենք արձանագրել ես կարծում եմ որ հասարակության ռեակցիա կարող է լինել եւ իշխանությունները պետք է մտածեն թե ինչպես գործել որպեսզի ՊՊՑ գնդեր չլինեն ՊՊՑ գնդերի գրավումներ նկատի ունեմ չլինեն